Ամեն շաբաթ այսօրը մենք քննարկում ենք մեր իրականության բաց թեմաները։ Բարի երեկո։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մասը, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմելով Join կոճակը կծանոթանաք 4 փաթեթներին, որոնք մեր թիմը պատրաստել է ձեզ համար։ Եվ մեր թիմին շնորհակալություն հայտնելու համար դուք կարող եք օգտագործել նաև Thanks կոճակը։ Ընտրեք և դիտեք։ Իսկ հիմա բարի դիտում սկսեցինք։ Բաց թեմա նախագծի հենց առաջին թողարկմանը մենք անդրադարձանք մի ծանր ու կարևոր թեմայի թմրամոլությանը։ Եթերից անմիջապես հետո մենք ստացանք բազմաթիվ բուրըն արձագանքներ։ Շնորհակալություններ առային, որ խոսել ենք հենց այս կորցանար երևույթի մասին, անցել են ամիսներ և իրավիճակը այս առումով շատ ավելի վատ է։ Վատ է, քան նախորդ եթերի ժամանակ։ Հաշվի առնելով թեմայի կարևորությունը, նաև այն, որ սահմանափակ եթերաժամանակը նախորդ անգամ թույլ չտվեց մանրամասն խոսելու բուժման մեթոդների մասին, դա կանենք այսօր կրկին մեր հյուրերի հետ։ Միացյալ Նահանգներից հատուկ այս թողարկման համար մեզ է միացել Վիտամին ակումբից Արմուշը։ Մեզ հետ է այս երեկոյի ընթացքում բժշկական գիտությունների թեկնածու, հոգեկան առողջության պահպանման ազգային կենտրոնի 5-րդ բաժանմունքի վարիչ Աննա Չիլինգարյանը, հոգեբան հոգեթերապևտ Արկադի Մեհրաբյանը, Նաիրիի բժշկական կենտրոնի թմրաբուժության և հոգեբուժության ծառայության ղեկավար թմրաբան Ալեքսանդր Մանուկյանը։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Ես հիշում եմ արձագանքները նախորդ թողարկումից հետո, թե նախ եւ առաջ որքան սարսափած էին մարդիկ, որ առհասարակ նման երևույթ կա մեր իրականության մեջ։ Տպավորություն էր, որ մենք չգիտենք որտեղ ենք ապրում։ Արմուշ, ինձ արձագանքողներից առաջինը դու էիր Միացյալ Նահանգներում, ինչ է քեզ ստիպեց թողարկումը նայելուց հետո վերցնել հեռախոսը ու զանգել ինձ, որովհետև այս թեման շատ նուրբ է, հանրային մարդիկ առհասարակ նախընտրում են չխոսել դրա մասին, բայց քո մոտ համարձակությունը նույնիսկ օվկիանոս կտրել գալն է այստեղ։ Ինչու՞։ Նախ Հրաշ ջան, ասեմ, որ առաջից զանգը միանգամից քեզ, դա նշանակում էր այն, որ երկար տարիների անհանգստություն, մտահոգություն ազգի նկատմամբ, իրոք մեր իրականության մեջ այդ չարիքը գործում է, թե մեր շրջապատում, թե մեր ընկերության մեջ, թե մեր հասարակության, բարեկամության մեջ, ու չպետք է ամաչել, բարձրաձայնել, որովհետև եթե մենք ամաչենք չբարձրաձայնելու համար, դա խորանալու է միանշանակ։ Դու պատկերացնում էիր, որ Հայաստանում իրավիճակը նախ երիտասարդների մոտ նման արմատներ ունի, այդքան խորացված է և խնդիրը այդքան մեծ է։ Քեզ համար պատկերացնելի էր դա։ Ինձ համար կարելի ասել սպասելի էր, որովհետև սենց ասեմ, ժամանակին, երբ որ սովետի սկսած ժամանակները, երբ որ ես ուզում եմ ավելի շատ կենցաղային լեզվով խոսել, հասանելի լեզվով, հասարակ լեզվով խոսել, որպեսզի հեռուստադիտողների համար էլ հասկանալի լինի, ժամանակին ասենք թմրամոլության մեջ ընդգրկված էր 2 տեսակ թմրանյութեր, դա կանեպն էր, պլանը, այսպես ասած, եւ հերոինը այն ժամանակները, եւ այսօր ինչն ամենաարագ զարգանում, գիտությունը։ Այսօր ապրում ենք 21-րդ դարում, և քիմիաների շնորհիվ զարգացում ստացավ նա։ Նա զարգացում ստացավ և 2000-ներից հետո արդեն ինձ համար ինքը սպասելի էր։ Ինքը սպասելի էր, որ սենց զարգանալու էր, բայց իմանալով մեր գենը, իմանալով մեր ավանդույթները, շատ լավ տեղյակ լինելով մեր ավանդույթները և այդ ավանդույթների մեջ ապրելով նաև ես հասկացա, որ ինչիա շատ արագ ինքը թափառնելու, որովհետև մեր տղաները, կոպիտ ասած, մեր տղամարդիկ մի քիչ կարելի ասել արկածախնդիր են, արկածներ սիրում են։ Դե բնությունը տղամարդուն այնպես է ստեղծել, որ ինքը միշտ արկածների մեջ է լինում։ Տղամարդկա ժամանակին արկածը ճիշտ գիտակցում է, եթե ի վնաս իրանա ինքը հետ է կանգնում։ Բայց հիմա արկածախնդիր են նաև կանայք շատ դեպքերում, երիտասարդ աղջիկները։ Ահա, գալիս ենք։ Այսօր արդեն 21-րդ դարը, երբ որ արդեն սկսեցին աղջիկները լինել ինքնուրույն, ես խոսում եմ մենակ մեր ազգի մասին,
սկսեցին լինել ավելի շատ լինել ինքնուրույն, սկսեցին արդեն ավելի շատ 16-ից սկսած իրենց իրավունքները, իրենց անհատականությունը բարձրաձայնել, սկսեցին կոպիտ ասած մեքենա վարել, ես չեմ ասում, որ կինը պետք է միայն ու միայն ընտանիքում լիներ, երեխա մեծացնել, ոչ, կինը նաև պետք է ունենար իր աշխատանք, իր մասնագիտությունը, եւ էտի հենց դա այդ անհատականությունը, որը որ ձևավորվում է, ինքը կարող նաև ժամանակահատվածում հայտնվի մի հատ սխալ տեղ ու ինքը կարծի դա ճիշտ է ու շարունակի այդ ճանապարհը։ Ես ուզում եմ ձեր թույլտվությամբ, հարգելի փորձագետներ, ձեր աշխատասենյակ գալ, որտեղ դուք առաջնագծում եք հենց, հանդիպում եք այդ խնդիր ունեցող մարդկանց, ովքեր շատ դեպքերում գտել են համարձակություն թակել են դուրը կամ պարզապես ինչ-որ մեկը նկատել է և նրանց բերել է։ Տիկին Չիլինգարյան, ովքեր են այսօր այդ խնդրի մեջ, ովքեր են այն մարդիկ, ում առնչվում է թեման։ Մեզ անընդհատ ասում են շատ երիտասարդներ են, անընդհատ խնդիրը ավելի սուր է դառնում հենց երիտասարդների առումով, կարծես տպավորությունը այդպիսին է, դա այդպես է, թե ցավոք սրտի, այո, մի քանի տարի առաջ, եթե նայենք, թմրամիջոցներով պայմանավորված հոգեկան խնդիրներ ունեցող անձանց թիվը անհամեմատ քիչ էր հոգեբուժական կլինիկաներում։ Այսօր մենք ունենք երիտասարդացած պացիենտներ, այսօր մենք ունենք պացիենտների մեծ քանակ, որոնք գործածելով թմրամիջոցներ հայտնվում են փաստի առաջ։ Ցավոք սրտի, թմրամիջոցները, ինչպես նշեց Արմուշը, այսօր բավականին բազմազան են, սինթետիկ ինչ-որտեղ բնույթ կրող են, և դրանք շատ ավելի մեծ վտանգ են ներկայացնում առողջությանը, խաթարելով օրգանիզմի կենսագործունեությունը ամբողջությամբ։ Բացի այն, որ առաջացնում են հոգեկան և ֆիզիկական կախյալություն, առաջացնում են նաև հոգեկան խանգարումներ, բավականին շատ են ψυխոզները, սովորաբար հոգեբուժական կլինիկաներում հայտնվում են ψυխոտիկ խանգարումներով անձանք, բայց թմրամիջոցները իրենք առաջացնում են նաև նևրոտիկ բնույթի խանգարումներ, էպիլեպտանոման նոպաններ, անձի և վարքի խանգարումներով անձիքել են հայտնվում հոգեբուժական կլինիկայում, ինչն է պատճառը։ Առաջացած ψυխոզը, առաջացած վարքային խանգարումները բերում են նրան, որ ցուցաբերում են անադեկվատ վարքագիծ, պահվածքը անձի դառնում է հակասոցիալական իր բնույթով, հենց այս երկու գործոնների արկայության… Ինչ նկատի ունեք հակասոցիալական ասելով, նկատի ունեմ ձեր խոսքը շատ դեպքերում հեռուստադիտողին օգնելու է նկատել, որ խնդիրը իր շրջապատում կամ իր ընտանիքում հենց թմրանյութն է առկա, այլ ոչ այլ հանգամանքներ, որոնք առողջության խնդրի են հանգեցնում։ Շատ երիտասարդներ, շատ անձիկ, հա, այսպես ասեմ, գործածելով թմրամիջոց փորձում են աննկատ մնալ հասարակությունից, ընտանիքից, ցույց չտալով, թե իրենք ինչ խնդիր ունեն, գուցե իրենց համար դա խնդիր չի, դա իրենց համար դառնում է կյանքի նպատակ, կյանքի հաճույք, բայց իրականում խնդիրները գնալով մեծանում են, և անձը սկսում է խորթ է դառնում իր համար իր ընտանիքը, իր հասարակությունը, զբաղմունքը, կրթությունը, այն ինչ որ ձեռ բերք է բերել, այդ բոլորից ինքը սկսում է հեռանալ, դառնում է ինքնուրույն, ինքնամփոփ, և միակ նպատակը և իր ամբողջ կյանքի գործունեությունը ուղված է թմրամիջոց հայթաթելու և գործածելու մեջ։ Ես կուզենայի մի քանի բառեր ասել ավելի պարզ, ոչ բժշկական տերմիններով։ Ինչ է ψυխոզ, առաջանում են ընկալման, մտածողության խանգարումներ, որոնք հանգեցնում են նրան, որ շրջապատ անձը սկսում է սխալ ընկալել, սխալ մեկնաբանություններ անել, դրանով էլ պայմանավորված ցուցաբերում է ոչ ճիշտ, ոչ ադեկվատ վարքագիծ։ Հոգեբուժական կլինիկաներում հայտնված պացիենտները ցավոք սրտի իրենց կամքով չեն գալիս։ Ես չունեմ, չեմ կարողանում հիշել այնպիսի դեպք, որ անհատը դուրը ծեցի, ասի, գիտես, բժշկեք եմ, ինձ օգնիր։ Սովորաբար բերվում են շտապօգնությամբ, ոստիկանների ուղեկցությամբ, վատ հոգեվիճակում, շատ վատ, ու բավական մեծ
աշխատանքներ են տարվում անհատներին հետ բերելու այդ իրենց մոտ ծառացած այդ խնդիրներից ազատելու համար մեծ չարչարանքներ ենք ունենում։ Իսկ իրենք, պարոն Մանուկյան, ուզում եմ հասկանալ, օբյեկտիվորեն ի վիճակի են գնահատելու են իրավիճակը, որում են, որպեսզի օգնության դիմեն, խնդրեն, ինչ որ մեկին, հասկանում են առհասարակ իրենց հետ ինչ է կատարվում։ Շատ ժամանակ հասկանում են, այո, անկալում են իրանք իրենց վիճակը, ու երբ որ արդեն այդ պահը գալիս է, մոտենում է, որ իրանք դիմում են բուժման, շատերը խոստովանում են, որ այ սենց էր, վաղուց պտի գայի, վաղուց էի զգացել, ու տենց կամաց-կամաց, երբ որ խոսում ես, բացադրում ես, իրանք էլ արդեն բուժման ընթացքում տարբերությունը զգում են իրանց վիճակի, դա կամաց-կամաց ջերի երես է դուրս գալիս, այսպես ասած։ Օրինակ, ես հիմնականում աշխատում եմ այն մարդկանց հետ, ովքեր իրանք են դիմում, իրենց կամքով, իրենց հասկանալով, իրանք գիտակցությունով։ Ի հակառակ Չիլինգարյան Աննային, մեր հոգեբուժին, իսկ տարբերություն կա մոտեցման, երբ որ մարդն ինքն է պատրաստ դուրը թակում եւ օգնություն խնդրում, կամ նրա փոխարեն դա անում են հարազատը, հարազատները։ Միանշանակ հիվանդը պետք է ինչ որ տեղ ուզի բուժվի, որ կարողանաս իրեն օգնություն ցույց տաս, ու բացառությամբ այն դեպքերին, երբ որ արդեն այդ հոգեկան խանգարումներ, ֆսիխոզ ասածն է վիճակը եւ մարդը ադեկվատ չի, պատասխան չի տալիս իր գործողություններին։ Մեր դեպքում մենք գործունենք ինչ որտեղ գիտակցությունը տեղը հիվանդին, քիչ թե շատ ադեկվատ հիվանդի հետ, որին բացադրում ես, որից պատասխան ես ստանում, որ ես ուզում եմ բուժվեմ, որտեվ նարկոլոգիան, թմրաբանությունը, ասենք ասենք թմրամոլությունը, դա քրոնիկ հիվանդություն է, ինքը վիրաբուժություն չի ցավոք սրտի, որը կույրաղի կա, լեղապար կա, մի անգամ վիրահատեցիր, կտրեցիր, գցեցիր, Սա բարձավ, երբեք չի բուսնի էլ երկրորդ կույրաղիկ կամ լեղապարկ։ Սա քրոնիկական պրոբլեմ է, կամքի պրոբլեմ է, վարքի սոցիալական պահվածքի պրոբլեմ է, ընտանեկան միգուցե պրոբլեմ, ինչ որ ինքնահաստատման, որ մարդ բուժեցիր, հասկանալով էլ չի գնում անում։ Շատ ժամանակ մարդիկ սրիվներ է դա կոչվում, այդ ռեմիսիան, որին որ մենք դաթարը ոնց որ որ հասնում ենք նրան, բուժում չունենք մենք, մենք ունենք լավացում վիճակի, եւ այդ սրացումները, այդ պահերը, երբ որ կրկին վերսկսում են գործածել կամ խմիչքը կամ թմրանյութը, դա պետք է բացառվի, դա պետք է բուժումից հետո հիվանդը զբաղվի հոգեբանների հետ, աշխատի բավականին երկար, որ ինչ որ այն կորցրած կյանքի սխեման, կորցրած կյանքի նպատակները կամաց-կամաց վերականգնվեն եւ մարդը ավելի ինտեգրացվի, ավելի սոցիալիզացվի, մտնի նույն ընտանիք, մտնի նույն հասարակություն։ Պարոն Մերաբյան, հոգեբանը ո՞ր փուլում է սկսում աշխատանքը այդ մարդկանց հետ։ Դե բնականաբար ո՞ր փուլում, որ դիմում են, կախված է նրանից, թե մարդը անձամբ դիմեց, թե ուղղորդվեց մասնագետների կողմից, ինչպես նշվեց մեր կոլեգաների կողմից։ Նկատի ունեմ, թմրաբանի հետ զուգակցված դա պիտի լինի, թմրաբանի աշխատանքի որոշակի կետից հետո կարող է հոգեբանը մոտը իր մոտեցումը, որովհետև առհասարակ նույն այդ մարդը ի վիճակի պիտի լինի այդ աստիճան ինֆորմացիան ընկալելու, մարսելու եւ փորձելու բժշկի համար ցանկություն պետք է։ Մի քիչ առաջ անցնելով բուժումից եմ ուզում խոսեմ, որովհետև մենք հիմնականում հիվանդին քնելով ենք բուժում, քնացնելով, որ այդ վատ վիճակ, այդ լոմկա ասածը կամ խմիչքի դեպքում այդ պախմելնի երևույթները քնած վիճակում ավելի հանգիստ տանի հիվանդը եւ ավելի մեղմ դուրս գա, եւ այդ վիճակում հոգեբանը բնականաբար ոչ ադեկվատ մարդու հետ, քնկոտ կամ քնաթաթախ մարդու հետ չի կարող դեռ անելիք չունի։ Մենք ենք խոսում, մենք ենք աշխատում, բացադրում ենք, փորձում ենք ինչ որ շտկենք այդ վարքային խանգարումները, ու դրանից հետո արդեն երբ որ վերականգնվում է 7-րդ, 8-րդ օրը, երբ որ հիվանդը արդեն բուժվել է, արդեն նորմալ է, արդեն քիչ է դեղերի, դեղաչափերը քնաբերների, մարդը ադեկվատ է եւ հասկանում է, քեզ լսում է, ընկալում է եւ հետդ շփվում է, այ դրանից հետո սկսում ենք պատրաստել, որ դու այս րանից հետո պետք է գնաս հոգեբանի մոտ, ու բավականին երկար ժամանակ, ասեմ, մեր ազգի մեջ այդ էլ կա, շատ ծաներ են գնում հոգեբանի մոտ, ինչ պտի ասի ինձ հոգեբանը, ես 10 հոգու կարամ կյանք բացադրեմ, սովորացնեմ, նման դեպքերը շատ հաճախ են լինում, բայց կան մարդիկ, ովքեր հասկանալով գիտակցաբար գնում են, շարունակում են, նույն ընտանեկան ֆսիխոթերապիան են անցնում, որտեղ ընտանիքներում էլ
դա այդ պրոբլեմը կա, այդ սոզավիսի մեստյա կոչում, ու հայերեն բառը, չգիտեմ, Համակախվածություն երևի, որտեղ ընտանիքի բոլոր անդամները տուժում են այդ վիճակից, մենակ հիվանդը չի, կին, մայր, դրան մենք դեռ կարադառնանք, որովհետև կարծես թե ընտանիքը եւս պիտի ամբողջ process-ին մասնակից լինի, որովհետև ընտանիքն է հաղթարում, իդեմս ընտանիքի մի անդամի։ Թմրա նյութերի եւ դրա կորցանալ հետևանքների մասին մենք շարունակում ենք խոսել բաց թեմայի շրջանակներում։ Ցավոք սրտի շատ ավելի երիտասարդներ են դառնում այս օղակի մի մասը, նույնիսկ անգամ չգիտակցելով հետևանքների մասին։ Թեման կշարունակենք բաց փահել դաթարից հետո։ Սեղմեք join կոճակը, ցանոթացեք 4 փաթեթներին, ընտրեք ձեզ համար նախընտրելին կամ պարզապես շնորհակալություն հայտնեք ալիքին սեղմելով տենքս կոճակը։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Բաց թեմայի շրջանակներում մենք այսօր կրկին խոսում ենք թմրամիջոցների եւ դրանից ազատվելու տարբերակների մասին։ Հիշեք մի բան, որ միշտ կգտնվի մասնագետ, որը ձեզ օգնի։ Ամենակարևորը ցանկությունն է։ Վերադառնալով տաղավար պարոն Մերաբյան, ուզում եմ հասկանալ, ի վերջո ընտանիքի հետ պիտի աշխատել նաև, որովհետև շատ դեպքերում գուցե ընտանեկան խնդիրներն են նաև, որ մարդուն կապել են թմրանյութին։ Ընտանիքն էլ պիտի օգնի, ընտանիքն էլ պիտի մասնակից լինի բուժման process-ին, դրա հաղթահարմանը։ Ու այսպես թե այնպես պետք է մասնակից լինի, ուղղակի դա ոչ թե այն պատճառով, որ ընտանեկան խնդիրներն են բերել հասցրել մարդուն այդ վիճակին։ Կախվածության մեջ ընկնելու, մենք խոսում ենք չէ՞ կախվածությունների մասին, ոչ թե ուղղակի թմրանյութերի կամ թմրամիջոցների մասին, այսինքն չենք խոսում դրանց դրական ազդեցությունների մասին, որովհետև եթե դա օգտագործվում է բժշկության մեջ կամ եթե օգտագործվում է, ասենք, այլ տեղեր, դա համարվում է նորմալ։ Իսկ երբ որ արդեն դա առաջացնում է կախվածություն, որից մարդը անկել է, ասենք, արդեն վարկ կառավարելի չի, այսինքն ինքը չի տիրապետում իրան, այդ ժամանակ արդեն այսպես թե այնպես մեր մոտեցումը ինդիվիդուալ է, անհատի վրա ենք աշխատում, անկախ ամենից, կամ առաջինը, ինձ համար դա բարձրագույն կատեգորիան է մարդկային, ձևավորել կամք, աշխատել այդ ուղղությամբ, իսկ ընտանիքի անդամները կամ նաև ընկերներ, շրջապատ, իրանք բոլորը պետք է մասնագետի հետ զուգորդված աշխատեն էլի անձի որակական հատկանիշները ամրապնդելու վրա, դրական որակական հատկանիշները։ Թմրանյութի տեսակները, ցավոք սրտի դրա մասին խոսեց արդեն ակնարկ արեց ավելի ճիշտ Արմուշը, որ քիմիական, սինթետիկ, որոնք ավելի արագ են ազդում, եւ եթե ժամանակի ընթացքում նույն այդ մարիխուանան տարիներ շարունակ մարդիկ կարող էին օգտագործել եւ իր ազդեցությունը միայն ժամանակ անց ցույց տար, եւ եթերից առաջ դուք նույնիսկ ասում եք այն մասին, որ շատ դեպքերում դա նույնիսկ թմրանյութ չի համարվում, այն սինթետիկ միջոցները, որոնք այսօր օգտագործվում են, արդյոք բժշկությունը դրա հաղթահարումը հասցնում է հասկանալ ինչ կերպ պիտի լինի այդ ազդեցությունը, որովհետև շատ դեպքերում մարդ երկու անգամ օգտագործելուց հետո արդեն լուրջ խնդիրների մեջ է ընկնում, պարոն Մանուկյան։ Երևի թե բժշկությունը դեռ հետ է մնում այդ հասցնելու պահով, որովհետև շատ ավելի լուրջ ինստիտուտներ են աշխատում, երևի դեղ սինթեզելու, դեղ ցրելու, դեղ վաճառելու այդ գործընթացը շատ ավելի լավ է դրված, մենք պայքարում ենք հետևանքների հետ, ու հիմիկվա այս նոր սինթետիկ դեղանյութ ասեմ, դեղ ասեմ, թմրանյութ ասեմ, այդ կախվածային պոտենցիալը իր շատ ավելի ուժեղ է, եւ այդ 1-2 անգամ գործածելուց հետո, բացի նրանից, որ շատ մարդիկ հայտնվում են ինչ-որ ֆսիխոտիկ վիճակներում, ոչ ադեկվատ հոգեվիճակներում, արդեն աշխատում են այդ հոգեբանական կախվածությունը, առաջի մեխանիզմներից թմրամոլություն զարգանալու, դա այդ հոգեբանական կախվածություն է, այդ վիճակը, որ մարդ ինչ-որտեղ թեթև է զգում իրեն, ինչ-որտեղ ուզում է ազատվի ինչ-որ խնդիրներից, ինչ-որտեղ լավ զգա իրան, և դա բերում է անընդհատ կրկնվող գործածման։ Տեսեք, երկու կախվածության տեսակ, մեկ նյութից, մյուսը հոգեբանական, ինչպես ճիշտ ասաց պարոն Մանուկյան, այսինքն հոգեբանականը բերում է նյութից, այո, հոգեբանական եւ ֆիզիկականը, դա մեխանիզմն է թմրամոլության, սկզբից լինում է հոգեբանական կախվածություն, այդ կոմֆորտի վիճակը,
Ռուսերենում տենց տերմին էլ կա comfort vintaxikatsi, то есть մարդը դեղվում է եւ իրան լավ ազգում։ Բայց թունավորման ժամանակ։ Թունավորման ժամանակ, այո։ Մեկ անգամ, երկու անգամ արդեն օրգանիզմում տեղի են ունենում փոփոխություններ եւ արդեն առանց դրսից եկող դեղի թմրանյութի կոնկրետ մարդը արդեն լավ չի զգում եւ այդտեղ գալիս է առաջ ֆիզիկական կախվածությունը, այդ լոմկա ասածը, որը որ մարդիկ ասում են եւ ռեալությունից են նրանք կտրվում շատ հաճախ ու հաճույք են ստանում ռեալության բացակայության արդյունքում պարզապես նեղանում, շփման երևույթ դառնում են ինքնամփոփ, ինքն իրենց, իրենց ընկերների հետ, որոնք կարողանան, այո, որոնք ապահովում են համրամիջոցի գործածումը, այո, կամ դեղ կտան, կամ իրանք կկիսվեն, կամ իրար հետ ինչ որ մտա։ Հեռանում են հասարակությունից, ընտանիքից։ Ես կյանքում ոչ մի բան պատահական չի լինում, տարիներ առաջ ինչ եմ ես ուզում պատմել, որտեվ ուզում եմ գալ մի հատ բուժման մեթոդի, որը այստեղ բարձրաձայնվեց, ուզում եմ դա բարձրաձայնել, ուրեմն տարիներ առաջ ես մի շրջանակներում, Միացյալ Նահանգներում հիմնականում համայքը կազմակերպում է սպորտ, մշակույթ եւ բժշկություն հանդիպումներ, մի խոսքով համայքը, որպեսի մեր ձեզման երեկոներ, մտքերի փոխանակումներ լինի, մի խոսքով։ Այնտեղ հանդիպեցի մի հրաշք բժիշկի, որի հետ ուրաշ մեն պատահական բան չի լինում, որի հետ զրույցի բռնվեցինք, ինքն էլ մեր մեծ ֆանատներից էր վիտամինի ժամանակ, մի խոսքով խոսացինք, բանարեցինք, կիսվեցինք եւ այնպես ստացվեց, որ ես ինքնից հրավիրեց իր մոտ, ես այդ ամենը չտեսա ու ինքից առաջարկեց, որ մի ամիս ես գնամ ուղակի տեսնեմ այդ աշխատանքը։ Ես հեշտ ասում եմ, կարող եմ հանեմ ու հանում եմ հեշտ հիվանդին, ինքը գալիս է, քնում է նորմալ իր 5-6-7 օրը գնում է, բայց միշտ իրանել եմ ասում, հարազատներին էլ եմ բացադրում, որ ինքը մի քիչ պետք է զգա այդ բուժման պրոցեսը, մի քիչ պետք է տանջվի, հասկանա ինչի մեջով անցնում։ Իհարկե, իսկ է վերականգնողական այդ բուժական կլինիկաներում մի քիչ ավել այլ է բուժումը։ Մի քիչ այստեղ ֆիզիկոզիկ ավելի վիճակներ են։ Այո, այստեղ մի քիչ մենք ավելի մի փուլ ավել ենք անցնում, հա, վերացնում ենք այն խնդիրները հոգեկան, որոնք առաջացել էին։ Իսկ հետո արդեն վերականգնողական փուլում, քանի որ հոգեբուժական կլինիկան մեր ունի բավական լավ հոգեբանների թիմ, անպայման ներգրաված են վերականգնողական փուլում, այսինքն այն պահը, որ պացիենտը կհասկանա, որ ինքը խնդիր ուներ, այսինքն հոգեբուժական խնդիրները արդեն անցել են, կհասկանա, որ խնդիրը թմրամիջոցի գործածումն է, թմրամիջոցի արատավոր այդ գործունեությունն է, որ իրեն հաբերել, հանգեցրել է չարչարանքների, այդ պահից միանում են հոգեբանները ու բավական, իհարկե ես այսպիսի մի բան ունեմ, հոգեբանական կարծիք ունեմ, որ հոգեբանական աշխատանքները արդյունավետ են, եթե անձը ցանկանում է ու համաձայն է աշխատելու։ Եթե այստեղ կա անձի կողմից դիմադրություն, ֆսիխոզի դուրս, ֆսիխոզի ընթացքում հոգեբանական աշխատանքները անարդյունավետ։ Եվ մյուս կարևոր բանը, ինչպես դուք ասեցիք, պարոն Մերաբյան, պարտադիր, ես գտնում եմ, որ շատ կարևոր է վերականգնողական փուլում ընտանիքին կապելը, կնոջը, մորը, հորը, երեխաներին, բոլորին իրար հետ միասին։ Թանկ մարդկանց։ Այո, որովհետև շատ եմ տեսնում դեպքեր, երբ խնդիրը արդեն գլոբալ է, ընտանիք հասկացողությունը այլևս գոյություն չունի այդ անձի համար, այսինքն մտածել են բոլոր այն կարևոր զգացմունքները, զավակների, ծնողների նկատմամբ, կապերը, սոցիալական ընտանեկան, այո, սոցիալական կապերն են խզվել։ Տեսեք, շատ դեպքերում տպավորություն է, որ այդ կապերն առհասարակ ընտանիքում չկան, որ ինձ մոտ է այդպիսի, որ երիտասարդը գնում է կամ երիտասարդին հնարավորություն են ունենում ճանապարհից շեղելու։ Ցավոք սրտի, այսօր երիտասարդությունը նույնիսկ չի խուսափում համացանցում խոսելու այդ մասին, բայց վերջին դեպքերը նույնիսկ, որ 8-րդ, 9-րդ դասարանի երեխան ցրիչ էր, այո, հիմա մենք խոսում ենք երևույթներից, որ տպավորություն էր, որ դա ուղղակի ֆանտաստիկայի ժանրից կարող է լինել, բայց դա մեզ հետ տեղի է ունենում այսօր, հենց այս րոպեին, եւ դրսից եկած, ասեմ, տեխնոլոգիաներա, որտեվ
շատ վաղուցվանից այդ ամեն ինչը կիրառվում է Ռուսաստանում, շատ մեծ տարածություն ունի, տատիկները, երեխաները, այսինքն այն մարդիկ են ծրում այդ դեղորայքը, ով որ կասկած չի հարուցի, այդ զակլատկա ասացները, որ ինչ-որ մի տեղ փորում են, ծառի փչակում կամ նստարանի այգու, այս չորրորդ նստարանի ձախ կողմի երրորդ փեդի տակ, այտենց ու սոցիալական կայքերով տարածում են այդ ամեն ինչը, հատկապես Telegram-յան ալիքներն են, Telegram-ով ինչը բարդացնում է այո իրավապահ մարմինների աշխատանքը, բայց հույս ունենանք, որ ինչ-որ մի բան կմտածեն, կանեն, ավելի ակտիվ կլինեն, որտեղ խայտառակ բան է, որպեսզի մտածեն, նախ եւ առաջ պետք է նաեւ առերեսվել, մենք համենայն դեպս չենք խուսափում դա տեսնել ու դրա մասին բարձրաձայնելուց, մենք այսօր հնարավորություն ունենք տեսնելու նաեւ այն մի քանի սարսափելի իրավիճակները, որը մեր տեսադաշտից չվրի պես, տեսեք թե ինչպիսին է իրավիճակը օրինակ համացանցում, ինչպես են երիտասարդներն իրենց պահում։ Ալախ բեր հորս ազիզարև աղղջում եմ էլ ինգեր մորս ազիզարև ես երկուս ուտ կայա դրսերն եմ շանտղլն եմ լոն կեքի տկ դրմ եմ արա մորս ազիզարև ուժը լացսա գալի շանտղլն եմ որ փորս մեջի զորովա ձենս էլ եմ խնդրում եմ էլի կյանքս աղբերական հորս ազիզարև միատ ինչ ուզում ես են որ քո սրտով յուրական ճուր բան ապե միատ ղրգի հորս ազիզարև հելն եմ էլի ես պարաժնակ մեր Ակյանքս խնդրում եմ էլի քեզ մի բան արա էլի խնդրում եմ ուղակի Ընկերս բար ցավը տանեմ Հոպր ջան ես եմ էլի աղբերես տոքսիկն ա մեռնեմ կյանքից Թանգս հորոսալով մեր խնդրանքով եմ էլի աղբերես գրե մեռնեմ քեզ կարաս դա 0110 աղբերես վերցենք փորձենք էլի ընկերս լծված դիտեսի մեջ ենք էլի աղբերես մեռնեմ կյանքից Մենակ պապրասկի թո կարդինատներով չի լինի էլի, տենց տեղնը շատ լնի աղբեր, տեղը գրած էլի, մեկը ձոր աղբերից է միշնել էլի, մոտիկ տեղ էլի, մեկը նենց տեղ էլի, ուրիշ բաղա գտաշ չի լինի էլի, ընգեր, մորս ազիզարև, տունը նենց բան եմ պրայվատարը աղբեր, ու սաղես գ***ն հերախսիս պատյարով աղբեր. Կաշի շուվեք ալա միատ այսս ծխեցի մումար, առա շորան գալի նայմ եմ է տղուն, առա նայմ եմ ինձ, տակի տսաշ չրած վիճակ ջոգիր, Պետք է մտամ լողով բերամ ու էֆիր, արա սիլավ էր խեք հելում եմ, ջոգիր եմ, որ հավես չունեի բան ցուստալու, հելա գնացի, միա դարուշկա գնացի, միա ջոգի չէ, միա երկրորդը քանիլ թարմա, միա տել երկրորդը գնացի։ Ու այս ամենը սոցիալական, տեսեք, բոլորս ենք, բոլորս չենք հավատում մեր աչքի տեսածի։ Նայք, այսօր հավատում ենք։ Դուք հավատում եք, ու երիտասարդները սա են տեսնում ամեն օր, սա մեյնստրիմն է այսօրվա, սա բոլորի հեռախոսների մեջ է։ Սա ինչի հետ եմ կապում, այսօր ամենամեծ հիվանդը, ամենաառաջի հիվանդը ընտանիքի անդամներն են, ոչ թե անողը, ըստ իս։ Առաջի հիվանդը, որտեվ պտի սկզբից սկսես ընտանիքի անդամներից, որ հետո գաս իրան, որովհետև ինչի ասացված կա, ասում է ծառը որտեղից է փթում, արմատից, չէ, միատ պտի մենք հասկանանք այդ արմատը ինչ հիվանդություն ունի, որ այդ արմատը բուժենք, որ գանք արդեն տերևներին, ճղներին, իսկ այսօր ճուղը իր երեխեն է, այսօր իր գենը, շարունակող իր երեխեն է, ինքն է արմատը։ Մենք պետք է նաև սկսենք ընտանիքի անդամներից, յուրաքանչյուր ընտանիքի անդամ ինքն էլ է հիվանդ, ինքն է փրկության կարիք ունի, որովհետև ինքը անում է, իրան լավ է, ինքը իրան գտել է այդ կոմֆորտը, ինքը բուժվում է, ինքը էլի իրան լավ է, բայց մեկը ընտանիքի անդամները նաև, երբ որ ինքը բուժվում է, մեկը ինքը հիվանդ է, որտեղ միշտ բանի մեջ է, վախի մեջ է, որ չսկսի։ Բայց միևնույն ժամանակ դրա համար ոչ թե մենակ պետք է հիվանդի հետ աշխատել, այլ ի սկզբանե ճիշտ է, դե հիվանդը գալիս է քո մոտ, ինքը արդեն քո պացիենտն է, քո ամեն ինչն է, բայց միչև իրան հասնելը, միչև իրան բերել լոմկեքից հանելը, միչև այդ գիտակցությանը բերելը, երբ որ ինքը կարա արդեն քո այդ մտքի փոխանակում ունենա, մենք պետք է մի հատ արմատից գանք, ընտանիքից գանք, ընտանիքում ինչա կատարվել, ծնողների հարաբերություններից գանք, ինչի է տենց, որից հետո արդեն ավելի հեշտանում է իրան տանել ընտանիք, հասկանում եք, իրան տանել ընտանիք։ Դա նշանակում է մենք այնքան խնդիրներ ունենք, որոնք դիմացի կողմը, որը մեզ որպես հաճախորդ է ընկալում, կարողանում է իշահ իրեն օգտագործել և ներքաշել այդ հարցով բիզնեսի մեջ պարզապես։ Ի վերջո էական չէ հաճախորդն ով է, չէ՞, կարևորը հաճախորդի քանակն է այս դեպքում, ինչը որ
անում են այդ թմրանյութեր վաճառողներն ու տարածողները։ Ինչի դեմ պայքարողը առաջին գծում հենց դուք բոլորդ եք, ու դուք եք տեսնում, թե ինչ քանակի եւ ինչ մասշտաբի խնդիրներ են դրանք բերում։ Այո, տեսեք, դա սկսած հենց անհատից, ոնց որ ես նշեցի, մինչեւ պետություն, գաղափարախոսություն, այդ ամեն ինչը պետք է ներառվազն, եթե մենք ուզում ենք ֆունդամենտալ լուծում գտնենք։ Լոկալ լուծումը շատ հեշտ է, պարոն Մանուկյան շատ ճիշտ նշեց։ Ցանկ եթե դիտում ենք որպես կախվածությունը, որպես պայմանական ռեֆլեքս, իրան շատ ավելի հեշտ է լուծելը, այսինքն կամ քնասնել, կամ այլ միջոցներով որոշակի ժամանակ, հա, պայմանական ռեֆլեքսի առաջին հաղթարման ամենադժվար փուլը 21 օրն է համարում, դրանից հետո շատ ավելի հեշտ է լինում, բայց ոչ մի միջոց չկա կրկնվելը կանխարգելու։ Եվ մեր աշխատանք, օրինակ, բոլորը միտված ա լինում, կլինի դա անձի հետ, ընտանիքի հետ եւ այլն, անձի հետ ասեցի աշխատանք տարվում ա կամք եւ ինքնագիտակցություն, ինքը որ հասկանա, որ ինքը հենց սկսեց կրկնել, որտեղ որ լավ ա լինում, կարող ա 1-2 անգամ փորձի, դա նույն ալկոհոլն ա վերաբերում, այսինքն ռեմիսիայի ընդամենը։ Բայց տեսեք, միայն հարումը դա ռեմիսիա է, ավելորդ լարվածություն է նույն շրջապատի համար, չէ՞, եթե կա կրկնվելու վտանգը, բոլորը զգուշանում են շրջապատում այդ մարդու, այսինքն այն մարդու հանդեպ վերաբերմունքը ավտոմատ փոխվում է, նրա հանդեպ ուշադիր են կամ կասկածով են նույնիսկ մոտ զգուշավոր են։ Մենք էստեղ մի ուրիշ չի խանգարում հենց դա ապրելը, շատ նրանից են ուրիշ խնդիր, դու անընդհատ ուշադրության կենտրոնում ես, դու անընդհատ քեզ հետևում են, որտեվ կա շանս, որ դու դա կրկնելու ես։ Շատերը ասում են ուրիշ խնդիր, մեր հասարակությունն է հիվանդ։ Օկեյ, ազատ։ Ինչով է հիվանդ հասարակությունը այս դեպքում։ Բուժված, վերականգնված, վերականգնման պրոցեսն անցած, անձը վերադառնում է այն հասարակություն, որտեղից ինքը եկել է բժշկի։ Այսինքն, նորից իրեն կգտնեն այդ ընկերները Telegram-ով, եթե նույնիսկ հրաժարվի էլ կհյուրասիրեն, կգայթակղեն, այսինքն նորից ետ վերադառնալու, իր խնդիրներին վերադառնալու ճանապարհը ապահովված չէ։ Ժամանակավոր հաճույքի համար շատ երիտասարդներ, մարդիկ պարզապես ստանում են ֆիզիկական եւ հոգեկան խնդիրներ ու խեղումներ։ Այդ մասին մենք դեռ կխոսենք, թեման դեռ բաց է, վերադառնում ենք դադարից հետո։ Սեղմեք Join կոճակը, ցանոթացեք 4 փաթեթներին, ընտրեք ձեզ համար նախընտրելին կամ պարզապես շնորհակալություն հայտնեք ալիքին սեղմելով Thanks կոճակը։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Երբ մարդիկ իմանում են իրենց հարազատի վատ սովորության մասին, առաջինը ինչ տեղի է ունենում, ասում են նրանք խուճապի են մատնվում։ Իրականում ինչ է պետք անել, ինչպես փորձել հաղթարել, օգնել դիմացինին, մենք փորձում ենք հասկանալ այսօր բաց թեմայի շրջանակներում, վերադառնալով տաղավար։ Վերջին մեր եթերային րոպեները ես ուզում եմ օգտագործել գուցե իօքուտ ձեզ, ինչ նկատի ունեմ։ Կան գործիքներ, որոնք այսօր Հայաստանում մասնագետները չունեն, կամ ինչն է պակասում այսօր մեզ ոլորտին, որպեսզի մենք պայքարը շատ ավելի արդյունավետ մղենք, ինչ է մեզ պետք անել, որովհետև եթե անընդհատ թվերը մեծանում են, մեծանում է նաև այս ամենի շուրջ պայքար մղելու ռեսուրսը, որը պիտի ունենանք, ճիշտ է։ Ըստ իս ես ներողություն եմ խնդրում, ըստ իս նա գիտեք ինչ, նայեք, ես լինելով մասնագիտության դերասան, երբ որ ես բարձրանում եմ բեմը արդակ, երբ որ ինչ-որ ռեկվիզիտը կամ դեկորը տեղը չի լինում, ես այդ կերպարը չեմ կարա կերտեմ, կամ այդ կերպարը չեմ կարա ներկայացնեմ, կարամ կերտեմ, բայց չեմ կարա ներկայացնեմ։ Նույնը էստեղ է, սիստեմի, կարողա սիստեմի խնդիր է, ծրագրի խնդիր է։ Ես համոզված եմ, որ սիստեմների փոխանակումով, մասնագետների հետ, սիստեմների փոխանակումով, մենք ունենանք այդ լուծումը, մենք կարանք վերահսկենք։ Մենք այդ ամեն ինչ ինչքան է փոքր, մենք կարանք այդ տվյալ հիվանդին իր շրջապատից կտրենք, իրան զարթնացնենք, ասենք, որ դու ինչերի ես ընդունակ։ Եթե այսօր մարդը, մենք այսօր ամեն մեկս տարբեր մասնագիտության մեջ ենք, բայց եթե ես կարող եմ ուրախացնել մարդուն, ես համոզված եմ դուք էլ կարող եք դիմացինին ուրախացնել։ Դիք ինչի լինգարան, որն է ձեր տարբերակը, ինչ եք դուք տեսնում որպես։ Գիտեք, այ արմուշի ներկայացրած ծրագիրը հետաքրքիր էր, պետք է մեր հասարակության համար, բայց կազմակերպողը, ներդնողը, վերահսկողը, այս կարծես թե այս մասն է բացակայում մեր իրականության մեջ, որովհետև յուրաքանչյուրս
դոկտոր Մանուկյանը, պարոն Մերաբյան, ամեն մեկս մեր աշխատանքի վայրում անում ենք աշխատանք եւ հաջորդ փուլը կարծես բաց է մնում, այսինքն այս ամեն ինչը ավելի համակարգված տարբերակով, եթե աշխատի, միանշանակ ինքը դրական արդյունք շատ կունենա։ Տեսեք, մենք քանի որ բոլորս աշխատում ենք հետևանքների հետ, արդեն ստաց իրատված վնասների հետ, այստեղ կարծում եմ, եթե արմատները կտրել, իսկ արմատները միայն պետությունը կարա կտրի, որովհետև նույն կամ պետությունը կամ թմրաբիզնեսի, չգիտեմ, շոր գլխին կանգնած որոշակի մասի, որովհետև տեսեք այսպիսի բանկարակն են անելու թմրամիսի բիզնեսի մասին, հենց սկսեց պետությունը վնաս տալ, այդ ժամանակ նոր կսկսի գործել, այլապես տեսեք մենք օրենսդրել կանեփի տոն, կանեփը եղել է մինչև խորհրդային Խորհրդային Հայաստանը տոնել են, օգտագործել են։ Եվ չմոռանանք, որ ժամանակին դա առհասարակ որպես սնունդ ուտում։ Այո, որոշակի անտիստրես տարբերակ է, բայց քանի որ տեսեք, մի այսպեսի բան եմ ասեմ։ Մի քննարկում կար, որտեղ տենց մասնավոր քննարկում էր, այդ նույն երբ որ օրինականացման մասին գնում էր ինչ-որ խոսակցություններ եւ այլն, հիմնականում բժիշկներ էին այնտեղ, բոլորն էլ կոնկրետ կանեփի մարիխուանայի տված վնասի կամ չվնասի մասն էին խոսում, եւ այստեղ խնդիրը կայանում էր նրանում, երկու հոգի ենք դեմ միայն օրինականացմանը, բայց դեմ ենք այն պատճառով, որ ինքը հարթակը հանդիսան, տրամպլինը հանդիսանում այլ բաների համար, ոչ թե մենք հենց դրան ենք դեմ, այլ քանի որ ինքը կախված ինքը ոչ մի կոկային, գերոին օգտագործող չի սկսել դրանից, բոլորը սկսել են հենց այս ցածր փուլից, այո, համարվելով թեթև թմրանյութ, ռամպլին առաջի աստիճանը, որից հետո գնալով ուժեղացնում են արդյունքը, դրա համար են դեմ բոլորն էլ, ովքեր ասենք գիտական բոլոր ներկայացուցիչները, գիտեն որ դա լեգալ բան է, տանելու հիմա, երբ որ սկսեցին այդ թմրանյութերը այն մակարդակի հասնել, որ արդեն պետական մասշտաբի վնասներ են տալ, նոր մի գույս է, կարծում եմ հատուկ մարմինները, հատուկ ծառայությունները պարոն Մանուկյանը հետել ենք մի փոքր քննարկում ունեցել, որ այստեղ լուրջ նաև այդ ծառայությունների միջամտությունն է պետք, թե չէ անհատների պայքարը, կարծում եմ, ես այդպես պեսիմիստ չեմ, բայց անհատների պայքարը մեր ուզած ոչ մի արդյունք։ Պարոն Մանուկյան, անհատներով մենք հա բժիշկներով մեր տեղն անում ենք, հոգեբանները իրանց գործն անում են, մենք ստեղ ունենք ռեաբիլիտացիոն կենտրոն, դա շատ կարևոր, շատ լուրջ գործիքակազմ է, այս հիվանդությունը հաղթահարելու, հիվանդներին օգնելու։ Ես 2002-4-5 թվերին, այն թվերին դեռ հələ Չեխիայում, Պոլշայում վերապատրաստումների ժամանակ տեսել եմ այդ ռեաբիլիտացիոն կենտրոնները, Պրագայից 180 կիլոմետր հեռու, ինչ որ սենց խոլ սեփական տուն մեծ տարածքով, որտեղ այդ հիվանդները բուժումից հետո գալիս էին այնտեղ, երկար ժամանակ մի քանի ամիս ապրում էին, զուտ սովորում էին ապրել առանց ոչ մի բանի, աշխատում էին հոգեբանների հետ, այնտեղ բժիշկ չկար, հոգեբան կար մենակ, որը աշխատում էր իրանց հետ, ու այնտեղ կային, ապրում էին նաև մարդիկ, ովքեր վաղուց ազատվել են դրանից, իրենք ոնց որ ինստրուկտոր հանդիսանալով, խորհրդատու հանդիսանալով օգնում էին մյուսներին։ Մենք հիմա Հայաստանում ունենք տենց մի հատ կենտրոն, բայց մեզ երևի թե պետք է 100 հատ այդպես կենտրոն, ամեն մարզում գոնե 1-2 նման կենտրոն պետք է լինի, գումարը մաչելի սարքելու այնտեղ, որտեղ մենք Աննայի ասացին հիվանդին բուժում ենք, ուղարկում ենք նույն տունը, նույն շենքը, նույն շրջապատի մեջ։ Իրականում բախտ վիճակվեց, որտեղ թաքնված է, դրված է թմրամիջոցը։ Ինձ իրականում բախտ վիճակվեց Միացյալ Նահանգներում ստանալ այդ հրավերը, գնալ առաջին դեմքով տեսնելու, թե ինչ կերպ է դա արվում։ Իհարկե ես ունեմ հնարավորություն դա ցուցադրելու, բայց այնքանով, որքանով դա հնարավոր է ճակերտները բացել հերոստատեսության համար։ Ես Լեոնա Վալիում, Կալիֆոռնիայում հնարավորություն ունեցա ծանոթանալու այնտեղի պայմաններին, եկեք տեսնենք ինչպիսին էին դրանք եւ ինչ է նախապատրաստվում Հայաստանում անել։ Ես այս պահին գտնվում եմ Կալիֆոռնիայում, իմ մեջքի ետևում գտնվում է Լեոնա Վալին։ Այս տեղանքի մասին ինձ պատմել է իմ ընկերներից մեկը, տեսնելով այն թողարկումը, որտեղ մենք խոսում էինք թմրամոլների եւ կախվածությունների մասին առհասարակ։ Ինձ բավական շատ գովեստի խոսքեր ասացին այստեղի մասին եւ ես որոշեցի, որ պետք է անձամբ գամ, ծանոթանամ, տեսնեմ, թե առհասարակ ինչ է կատարվում այս Պարիսպից այն կողմ, որն այդքան զարմանալի է ու այդքան մեծ արդյունքներ է գրանցում։ Անցնենք առաջ։
Լիոնը Վալերի հաբում առաջինը ինչին պետք է ուշադրություն դարձնել, դա ինչպես տեսնում եք, չքնաղ տարածքն է։ Մարդկությունից կտրված ու բնությանը մոտ, այն ապահով տուն է հիշեցնում, ինչն էլ պետք է մարդուն, ով որոշել է օգնության դիմել։ Կախվածության մեջ գտնվող մարդու համար շատ կարևոր է ոչ միայն ապահով զգալը, այլև հնարավորինս հեռու լինել այն միջավայրից, որտեղ նա ապրել է։ Լիոնը Վալի Ռիհաբի տարիների աշխատանքային փորձը ստեղծում է պարզապես անմրցունակ որակ, ինչով նրանք պատրաստ են կիսվելու գործընկերների հետ, այդ թվում նաև Հայաստանից։ Լիոնը Վալիում անհնար է չնկատել միջավայրը, որը ստեղծում են մասնագետները, ովքեր աշխատում են անմիջապես այցելուների հետ։ Ովքեր են, ինչպես են ընտրել այդ մարդկանց, ովքեր այդքան մեծ փորձ ունեն եւ առելի արդյունքներ են գերանցում հաջողությունների առումով։ Լիոնը Վալիում ամենակարևոր բաներից մեկը, որ մենք ունենք շատ մեծ հզոր անձնակազմ եւ մեր թիմի մեջ ընդգրկված են հոգեբան, հոգեբուժ, բժիշկ, բուժքույր եւ խնամող անձինք։ Ու խոհարար։ Ու խոհարար։ Ամենակարևորը ես դրան ուշադրություն դարձրեցի։ Դա ճիշտ եք նկատել եւ ամենակարևոր բաներից մեկը յուրաքանչյուր բնագավառում աշխատելուց դա շատ կարեւոր է, թե դու ինչպիսի հզոր թիմ ունես, որտեւ հզոր թիմն է, որ կարողանում ես արդյունք ստանալ։ Որի համար շատ ուզում շնորհակալություն հայտնել մեր հիմնադիր ղեկավար դոկտոր Սամվել Հայրապետյանին, մեզ հնարավորություն տալու ունենալու այս մեծ կազմակերպությունը եւ օգտակար լինենք ցանկացած անհատին եւ ընտանիքին ոտքի կանգնացնելու համար։ Լիոնը Վալիում նաեւ շատ ուշադիր են անվտանգությանը։ Ամբողջ տարածքում գործում է անվտանգության 62 տեսախցիկ, որոնք դադարում են գործել բժշկի, հոգեբանի կամ այլ անձնական հանդիպումների ժամանակ, ապահովելով անձնական տվյալների ամբողջական գաղտնիությունը։ Լիոնը Վալիում ես մի բան հասկացա, այստեղ մարդուն օգնում են վերհիշելու ով է մարդը եւ որքան հաճելի կարող է լինել կյանքը առանց ավելորդությունների, թմրանյութերի կամ ալկոհոլի։ Լիոնը Վալի Ռիհաբում մտածված է ամեն մի մանրուկ այստեղի բնակչի առօրյան հետաքրքիր դարձնելու համար։ Ինչպես ասում են, ժամանց թե մտքի եւ թե մարմնի համար։ Ես հատուկ խնդրեցի տան տարածքից դուրս գալ ընդհանուր տարածքում տեսնելու համար, ձիուկների կողքնենք, որը մի մասն է, ոնց հասկանում եմ, նաև առօրյայի ու ժամանցի, որը դուք ապահովում եք տան բնակիչների համար, ես իրենց այդպես եմ ուզում ասել։ Էլ ինչ է մտնում այդ ամենի մեջ, ինչով կարող են զբաղվածություն ապահովել բնակիչները։ Զբաղվածության համար կենթանիների մի մասը, որտեղ որ հիմա մենք գտնվում ենք, այս հնարավորությունը տալիս իրանց գալու կերակրելու, ոնց որ մի հատ այդ առօրյայից դուրս գալու համար։ Մնացած զբաղվածության համար ունենք սպորտզալ, ունենք փուլ, որը որ տեսակ ընդը լողավազան, այո։ Եվ դրա հետ մեկտեղ ունենք սպա, մասաժ թերապիաներ, որը որ հիմա ուզում ենք արդեն ընդգրկել յոգա թերապիաները նմանապես։ Նկատեցի նաև կար մեծ կինո սրահ, որտեղ կարող էին ֆիլմեր դիտել եւ ոչ միայն ֆիլմեր։ Ոչ միայն ֆիլմեր եւ այդտեղ կարա լինել պրեզենտեյշնները, որ անում են ընդհանուր, երբ որ ասենք մեծ գրուպա լինում կամ ասենք աշխատողների հետ կարողանանք պրեզենտեյշներ անցնել եւ այդ մուվի թատրը օգտագործում եք նաեւ դրա համար։ Ու նայում ես կողքը, տեսնում ես այս սարերը կենթանիներին ու խորը շունչես քաշում, հասկանում ես ինչքան կարելի երջանիկ լինել պարզապես բնությանը մոտիկ լինելով։ Ի վերջո նույնիսկ խնդիրներ չունեցող մարդու, հակամ դժվարությունների առաջ կանգնած չլինելով, դու միշտ ունես բնությանը մոտիկ լինելու անհրաժեշտություն ու ցանկացած մի քանի րոպեով նույնիսկ կտրվելը քեզ լիարժեք հետ է բերում մի թարմ նոր մտքերով կյանք։ Ես հասկանում եմ, թե ինչ է կատարվում մարդու հետ այս սարերի ներսում, բնությանը մոտ, ձիերի կողքին։ Ու երբ այս ամենին գումարվում է նաև Լիոնը Վալի տարիների փորձը ու կուտակած գիտելիքը, ինչպես ասում են, հաջողությունը սարերի ետևում պարզապես չի մտնում։
Սա իմ փորձներ այնտեղ անընդհատ մեկնաբանում էիք, որ սա կլինի… Ես որպես մասնագետ երկու ձեռով կողմեմ, որ նման մի բան մենք ունենանք, ունենք նման մի բան, իհարկե սենց մասշտաբի չէ, մենք ունենք Հայաստանում ռեաբիլիտացիոն կենտրոն, որ եթե որ ես համագործակցում եմ, եթե պետք լինի կարող եմ էլի ուղղորդեմ, կարող եմ խորհրդատվություն տրամադրել, բայց սենց նման կենտրոնները ես ասում եմ ամեն մարզում պետք լինի, շատ պետք լինեն, ու մարզի բնակիչների համար չէ, լեննականցին պետք գնա Մեղրիու, Մեղրեցին պետք գնա Դիլիջան, Դիլիջանցին պետք գնա Լոռի կամ չէ, Լոռին մոտիկա, Եղեգնաձոր։ Ես կարծում եմ ամենակարևորը, որ բոլոր մասնագետները, որոնք մի գործի են լծված, հնարավորություն ունենան համագործակցության եզրեր գտնելու, ի վերջո նպատակը մեկն է, օգնել մարդուն հաղթահարել, իսկ այդ մարդը մի ամբողջ ազգի այս դեպքում արդեն։ Շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար, ես վստահ եմ, որ մենք դեռ առիթներ ունենալու ենք այս տաղավարում հանդիպելու, շնորհակալ եմ թեման ինձ հետ բացելու համար։ Հիշեք, հարգելի հեռուստադիտող մանավանդ երիտասարդներ, որքան էլ որ գունավոր պատմեն ձեզ, որքան էլ որ հաճելի դրվագներով ուղեկցվի այդ ամենը, հիշեք, թմրանյութը չարիք է, որից պետք է հնարավորինս հեռու մնալ, մեկ անգամ փորձելով դուք կարող եք կործանարար հետևանք թողնել ձեր առողջության վրա։ Մեզ համար չկան փակ թեմաներ, հերթական բաց թեման հաջորդ շաբաթը։ Կհանդիպենք, ցտեսություն։